Ես Նարինի Գրիգորյանն եմ, Շուշեցի եմ։ Ես քանի որ շփվում եմ բոլոր շուշեցիների հետ, տեղեկացված եմ ու ինչպիսի վիճակում են ապրում, նաև իրենց խնդրանքով, քանի որ գիտենք որ կորոնավիրուսի հետ պահնա, որ չի կարելի շատ մարդիկ հավաքվեն, մի քանի հոգով հավաքվել ենք, մենք չենք եկել բողոքելու, ինչ որ մենք եկել ենք ներկայացնենք մեր Հայաստան ներկայացուցիչին, որ մտահոգվի մեր առաջինը մեր կացարաներով, որներ մարդիկ կան, որ ասենք թա հյուրանոցում էին ապրում, հիմա պետք է ազատեն այդ հյուրանոցները, և խնդրեցինք մեր պարոն Ղազարյանին, որպեսզի մտահոգվեն մեր այդ բնակչությանը մասին։ Քաղաքացիները կառավարության այդ խնդրով դիմել են, այստեղ մի բնակիչ կար, ասած կառավարությունը չդիմել տուն ստանալու համար։ Ես պահին տուն ստանալու համար դա ես չեմ հասկանում, մարդիկ հլը պատերազմի մեջ են։ Մենք պետք է առաջինը մտածենք մեր անվտանգության համար, հետո տան մասին։ Մեկը ես Ստեփանակեր չեմ գնում, որովհետև իմ անվտանգությունը ապահովված է։ Իսկ ձեր բնակարանը ավերված է Ստեփանակեր։ Ես Ստեփանակեր չունեմ։ Ես ամսի 2-ին եմ եկել Շուշիից։ Միջև այն ժամանակ Շուշիում էի, միջև Թշնամին օգտագործեց ոչ թույլատրելի զենքեր, տղաներս այնտեղ էին, զանգեցի, որ գիշերի մամ, դուրս արի, որովհետև արդեն անվտանգ է, մենք էլ չենք կարող, այդ պահին մենք կգանք քեզ օգնենք, ու ես գիշերը դուրս եմ եկել։ Իսկ ինչու եք ասում Ստեփանակերտը անվտանգ չէ, բազմաթիվ արցախցիներ վերադառնում են, բայց ես երեխաների հետ եմ աշխատում, տարիներ 10 տարի ավելու երեխաների հետ եմ աշխատում, և այնտեղ կան ռումբեր, կան որ չպայթած են, չէ կարող է, օրինակ մի հատ հայտարարություն են տալիս, որ այսինչ դպրոցի առջևում այսպիսի ռումբ ենք գտել, չպայթած, և այն, ես դա էտի մի կատ ունեմ։ Միջև ականազերծ, ես խորհուրդ կտամ բոլորին, որ միջև չականազերծին, մարդիկ չվերադառնան, ես օրինակ որպես ծնող վախենում եմ։ Սա առաջին պետական կառույցն է, որ դիմել եք օգնության կամ հարցերի լուծման համար։ Ես առաջինը շնորհակալություն եմ հայտնում բոլոր հայությանը, դրսում գտնվող, Հայաստանում գտնվող բոլորին, ովքեր մի փոքրիկ ներդրում են ունեցել մեր արցախցիների համար։ Եվ կան շտաբեր, ճիշտ է, մարդիկ կան, որ տեղեկացված չեն, ծանոթ չեն շրջապատին, փողոցին, օրինակ մի տեղից ասենք թա ասում են, որ ինչ-որ փողոցում գտնվող շտաբ կա, այնտեղ օգնություն են ցուցաբերում, միջև, օրինակ, մեկը ես ինձ վրա եմ վերցնում, միջև փնտրում եմ, ծանոթ եմ խառնում, տենա, օրինակ Հայաստանում ապրող բարեկամ, ծանոթ բարեկամ, զանգում եմ, բայց փողոցը որտեղ է գտնվում, հետո տաքսի եմ նստում, գնում եմ, կան, օգնում եմ, բոլորն են օգնում եմ, բայց ես պահին մեր առաջինը, մեր բոլորի խնդրանքը կացարանի ապահովում։ Ասեք հյուրանոցներից քանի արցախցու են այս օրերին հանելու և ինչ առաջարկ եղավ այդ մասին։ Ես այդ պատասխանը կտա մեր Շուշի շտաբի ներկայացուցիչը, ես ուղղակի մեր… Բայց այդ հարցը որ բարձրացրեք… Այո, նրանք այսօր պարոն Ղազարյանը ասաց, որ մտահոգվելու է դրա մասին և այդ նույն ընտանիքներին կացարանով ապահովելու։ Այո, օրինակ այստեղ նաև մեկը ես որպես կամավոր դիմեցի, որ ասենք թե ես այդ բնակավարում եմ ինձ տեսնում, մանուկների հետ աշխատելը, այսօր բարձրաձայնվեց դպրոցի պահը, որ երեխաներ կան, որ մանկապարտեզի կարիք ունեն, բան, ու պարոն Ղազարյանը ասաց, որ մտահոգվում է։ Բոլոր հարցերին ձեր հետ տալու են։ Արցախում աշխատանք գտնելու համար կներեք Երևանում։ Նաև այստեղ աշխատանքի մասին է խոսքը, որ նաև տղաներ կան, որ արդեն ստեղ են, Շուշեցի էլ բնակիչներին վերաբերում, որ առանց աշխատանքի են, և նորից էլա պարոն Ղազարյանը ասեց, ամեն կառույցներին կդիմեք։ Կոնկրետ ժամանակահատված նշվեց, ինչքան ժամանակահատվածում կլուծվի։ Չէ, դե մենք այդ որ դու կանչեցիք, մենք այդ հենց այդ բանն էինք որոշում, այդ ժամանակահատվածը։ Դուք վերաբնակեցվել եք այսպես, քանի որ քիչին մնացել եք նշանում։ Ձեզ արդեն տեղեկացվել են, թե որտեղ եք տեղեկացվել, թե որ քաղաքներում կամ որ ման գյուղերում վերաբնակեցնելու դեռ հարաբաղի ոչ։ Իսկ քանի որ մասն է կոնկրետ խոսքը Շուշեցիների վերաբերյալ։ Շուշեցիները 4000 մարդ կան, այնտեղ ապրում էին, դե մի մասին արդեն ապահովել է Ստեփանակերտում։ Ահա։
ինչ օքեյ որ գնացել ես Ստեփանակերտ, արդեն մեկը գնացել է ճիշտ ասած բարեկամի տուն, մեկը արդեն կառավարությունն է այդ շտաբն է մտահոգվել տալել է հյուրանոցում էլի ու մնացածները Հայաստանում են։ Հա, մնացածները Հայաստանի տարբեր գյուղարակներում են։ Հիմա կացարան որ լինի այն մարզերում, եթե ձեզ կացարան այո, այո, ես մենք չենք ասում, որ մենք տուն ենք ուզում հենց Երևանում, ոչ։ Թեկուզ Երևանի, Հայաստանի գյուղերում։ Ինչ չեք ուզում վերադառնալ կացար։ Չէ, միչև, ի՞նչ ենք ուզում։ Հիմա կացարանի հարցը որ լուծի։ Ես ինքնակնական թվականների այս ժամանակ 12 տարեկան աղջիկ էի։ Ես հիշում եմ, որ Մարտա Սեփանակերտից Մարտակերտ էի գնում Աղդամի միջով է անցնում։ Այս ժամանակ ճնամիներ էլ դեռ էին։ Մեզ քարքոցում էին։ Այդ ինքն իրավիճ։ Միչև անվտանգությունը չափով, մեզ մեծամասնությունը տուն չկա, առաջինը տուն չկա, կացարան չկա։ Սեփանակերտի գնացել է իր կացարանն ապրում։ Հիմա այս ինչ է դու մենք հնարավորության դեպքում դուք վերադառնալ։ Հա, բոլոր հնարավորության դեպքում բոլոր մենք գնալու ենք մեր հայրենի։ Այո, ես 10 տարուց ավելի է շուշի ծաղկելու դուման ոչինչ բա։ Ուզեցեմ մի շուշի ծաղկել։ Թեկուզ ավերակեր, ավերեն է շուշին, հետո վերադարձեն, էլի շուշերքները գնալու են ամբողջը վերանորոգ են, կառուցեն ու նույն ձևի ապրեն։